Ինչու Խաչատուր Աբովյանի «Վերք Հայաստանի» վեպը դարձավ ոչ միայն նոր գրականության սկիզբը, այլև 19-րդ դարի հայոց ազգային քաղաքական զարթոնքի և ազատագրական պայքարի առաջին հզոր ծրագիրը։ Պատմական աղբյուրները վկայում են, որ հայ ժողովրդի դարավոր խեղճության ու անմիաբանության գլխավոր պատճառը համազգային տգիտությունն էր։ Մարդիկ չգիտեին, ով ենք մենք, մեր հավատն ինչ է, ինչի համար ենք եկել աշխարհ։ Այս դատարկությունը լցնելու համար Աբովյանը վերակերտեց մեր ինքնությունը, հայերին հայտնագործելով իբրև առասպելական տիեզերական ազգ, որը հայկի զավակն է, Նոյի թոռը և դրախտի բնակիչը։ Նա ապացուցեց, որ թեև Հայաստանը հավերժական ռազմաբեմ ու կամուրջ է եղել արևելքի և արևմուտքի միջև, և մենք անցել ենք 1000 թրի ու կրակի միջով, այնուամենայնիվ անաղարտ ենք պահել մեր գեներն ու հավատը։ Մինչդեռ ողջ Եվրոպան չկարողացավ դիմանալ հոների կամ Չինգիզ խանի արշավանքներին, հայերը դիմացան և պահպանեցին իրենց տեսակը։ Աբովյանի ամենամեծ գաղափարական հեղաշրջումը ինքնազատագրման բնական իրավունքի առաջադրումն էր, իդեմս նոր հերոս Աղասու, ինչը վերջ դրեց զոհի հոգեբանությանը։ Բայց ֆիզիկական պայքարից զատ, ազգի փրկության գլխավոր զենքը լուսավորությունն ու կրթությունն էր։ Նա համոզված էր, կրթված հոգով հայ երեխան անվարան կզոհի իրեն հանուն հայրենիքի։ Անպայման տարածեք այս տեսանյութը և պահպանեք այն մեր ազգային ինքնության իրական արմատները հիշելու համար։